Շարունակում ենք ցուցադրել Drag Racing-ի բացմրցությունը։ Արջևում նոր մեկնարկներ են։ Հաջորդ մեկնարկում Մարվան Զեյթունը մրցում է Արամայիս Կիրակոսյանի դեմ։ Նորընծամր ցարշավորդ Մարվանը շարունակում է դրական արդյունքներ ցույց տալ։ Մարվան Զեյթունն ու Արամայիս Կիրակոսյանը երկրորդ անգամ են հանդիպում։ Մարվանի նախնական կանխագուշակումը շարունակում է մոտենալ իրականությանը։ Ամեն ինչ կանեմ, որ առաջի տեղ գրավեմ։ B10-ն ավարտին է մոտենում։ Մրցանակային տեղեր զբաղեցնելու համար մրցում են Գուրգեն Բաբայանն ու Մանուկ Մանուկյանը։ Առաջին մեկնարկն ավարտվում է Գուրգենի հաղթանակով։ Եվ անմիջապես նրանց երկրորդ մեկնարկն է։ Հաղթողը Մարվան Զեյթունի դեմ կպայքարի առաջին տեղի համար, իսկ պարտվողը կբավարարվի երրորդ տեղով։ Հանգուցալուծումը չի սպասեցնում։ Գուրգենը իր համար ապահովեց ամենաքիչը երկրորդ տեղն ու պատրաստ է մրցել Մարվանի դեմ։ Առաջին ընթացք։ Մարվանը BMW 316-ով առաջինն է հատում վերջնագիծը։ Երկրորդ ընթացք։ Հետաքրքիրն այն է, որ երկու մրցաշավորդներն էլ նորաստեղծ Power Team-ից են, բայց միևնույն է, զիջելու միտք անգամ չունեն։ Այս անգամ Գուրգենն է առաջինը հատում վերջնագիծը։ Պայքարը թեժանում է։ Մրցարշավորդների նյարդային լարումը հասել է գագաթնակետին։ Մեկնարկ։ Ահա և վերջ, Գուրգեն Բաբայանը զբաղեցնում է B10-ի առաջին տեղը։ C10, մրցում են 3-ից 4 լիտր աշխատանքային ծավալով շարժիչներով մեքենաները, դրանք 6-ն են։ Առաջին զույգի կազմում Ժորա Գյուլումյանն է BMW 540-ով և Վահան Պետեյանը Nissan 350Z-ով։ Այս պահից կարելի է համարել, որ թանկարժեք ու հզոր մեքենաների շքերթը սկսված է։ Մեկնարկից վերջնագից վարկյաններ են, որոնց ընթացքում Վահանի 350Z-ը առավելություն է ցուցադրում։ Հաջորդ զույգի կազմում մրցության երկրորդ կին վարորդն է Արմինե Սարգսակյանը Volkswagen Golf-ով, մրցում է Ժան Նազարյանի BMW 540-ի դեմ։ Այստեղ ջենթլմեն լինելու տեղը չէ, մրցությունն իր կոպիտ կանոններն ունի, որոնց ենթարկվելով Ժանը առաջինն է հատում վերջնագիծը։ Վահան Պետեյանն ու Ժորա Գյուլումյանն են պայքարում երկրորդ մեկնարկով։ Արդյունքում Nissan 350Z-ը անցնում է հաջորդ փուլ։ Երկրորդ մեկնարկն է նաև Արմինե Սարգսակյանի և Ժան Նազարյանի համար։ BMW 540-ը հարցերի տեղ չի թողնում, Ժանը երկրորդ փուլում է։ C10-ի դեռ ելույթ չունեցած զույգն է մեկնարկի գծի մոտ։ Նարեկ Մանուկյան Infiniti G37-ով և Ասպուրակ Չոպիկյան մեզ ծանոթ BMW 330, Ասպուրակի խոսքերով 332-ով։
գործարանային G37-ը հաղթում է հայաստանյան թյունինգի ենթարկված BMW 330-ին։ Եվս մի մեկնարկ այս զույգի համար։ Նարեկի առավելությունը հուսով են կստիպի ասպուրակին ավելի հզորացնել Z10-ն ընթացքի մեջ է։ Հանդիպել են Ժան Նազարյանի BMW 540-ն ու Վահան Պետեյանի Nissan 350 Z-ը։ Հուսով ենք հանդիսատեսը չի ափսոսում, որ ներկա է, որովհետև պայքարն իսկապես շատ տեսարժան է։ Դիտել, թե ինչպես են փորձում միմյանց գերազանցել երկաթե նժույգներն ու նրանց արագության ծարավ հեծյալները։ Ժանի ու Վահանի հանդիպման արդյունքում Ժանն անցնում է առաջ ու պատրաստ է առաջին տեղի համար մրցել Նարեկ Մանուկյանի Infiniti G37-ի դեմ։ Նարեկն առաջին անգամ է մրցողի վրա, ու մենք տեղյակ չենք նրա պատրաստվածությունից, բայց մեքենայի հզորությունը անքննարկելի է։ Երկրորդ անգամ են հանդիպում Ժանն ու Նարեկը։ Սա կարող է Z-10-ի վերջին մեկնարկը լինել։ Այդպես է, որ կա, Նարեկ Մանուկյանը առաջին տեղում է։ Բայց մրցությունը դեռ չի ավարտվել։ Առջևում մոնոքարշակող հսկաների D և լիաքարշակ հրեշների E-դասերն են։ D-դասը 4 լիտրից ավելի աշխատանքային ծավալով շարժիչներն են։ Մասնակցել կարող են բոլորը, բացի լիաքարշակ մեքենաներից։ Առաջին մեկնարկում պայքարը ծավալվում է Սմբատ Խոջամիրյանի BMW 325-ի և Ենոկ Բաբայանի Mercedes-Benz C43 AMG-ի միջև։ Մեկնարկ։ Հաղթանակը Սմբատին է, բայց ինչպես գիտեք, Ենոկ Բաբայանը դեռ այս հաղթանակը վիճարկելու հնարավորություն ունի։ Հաջորդ զույգի կազմում վերջերս Վրաստանում կայացած BMW-ի փառատոնի շրջանակներում անցկացվող Drag Racing-ի մրցության աբսոլյուտ դասի 3-րդ մրցանակակիր Գառնիկ Մկրտչյանն է, Mercedes-Benz 190 turbo դիզելով։ Շատ ուրախ եմ, որ կարող ենք արտերկրում տեղ գրավենք։ Նրա դեմ կմրցի Արմեն Մանուկյանը Mercedes-Benz E55 AMG-ով։ Մրցակիցների առաջին ընթացքը մեկ հաղթանակ է գրանցում Արմենի հաշվին։ Եվ երրորդ զույգը, Աշոտ Մարտիրոսյանի Mercedes-Benz CLS 500-ը ընդդեմ Արաբ Արտկեսյանի BMW M6-ի։ Մեկնարկ։ Հաղթանակը Արայինն ու նրա M6-ինն է։ Եվ նորից երկրորդ անգամ են հանդիպում Սմբատ Խոջամիրյանն ու Ենոկ Բաբայանը։ Հաշիվը Սմբատի օգտին է։ Եվ հենց այդպես էլ մնում է։ Սմբատ Խոջամիրյանն անցնում է հաջորդ փուլ։ Երկրորդ անգամ հանդիպելու հերթը Գառնիկ Մկրտչյանին ու Արմեն Մանուկյանինն է։ Այս անգամ հաջողությունը Գառնիկին է դրվում։ Այս զույգը դեռ կմրցի, իսկ մինչ այդ մրցուղու վրա երկրորդ անգամ հանդիպում են Արաբ Արտկեսյանն ու Աշոտ Մարտիրոսյանը։ Երկրորդ անգամ է Արան առաջինը հատում վերջնագիծն ու անցնում է հաջորդ փուլ։ Իսկ Գառնիկ Մկրտչյանն ու Արմեն Մանուկյանը շարունակում են պայքարել։ Այս հաղթանակով նրանցից մեկն իր համար կապահովի ամենաքիչը 3-րդ տեղը։
Վերջին մեկնարկը Արմենի օկտին է։ Նրա Mercedes-Benz E55 AMG-ի դեմ կմրցի Սմբատ Խոչամիրյանի BMW 325-ը։ Հաղթողը կմրցի Արամ Վարդգեսյանի դեմ առաջին տեղի համար, իսկ պարտվողը կգրավի երրորդ տեղը։ Արդյունքում հաղթում է Արմեն Մանուկյանը։ Իսկ հիմա պայքար D-դասի առաջին տեղի համար։ Արամ Վարդգեսյանի BMW M6-ն ընդդեմ Արմեն Մանուկյանի Mercedes-Benz E55 AMG-ի։ Երկարամյա հակառակորդները, գործարանային հզորացումների M-Pathet-ն ու AMG Atelier-ի tuning-ը հանդիպել են մրցուղու վրա։ Առաջին մեկնարկ և Արմենը առաջինն է հաղթում վերջնագիծը։ Միաժամանակ պետք է նշել, որ Արայի մեքենան անսովոր դժվարությամբ է տեղից պոկվում, երևի ինչ-որ բան է պատահել։ Երկրորդ մեկնարկ։ Պատմությունը կրկնվում է և Արմեն Մանուկյանը առաջին տեղում է։ Եդաս, լիակարշակ աբսոլուտ, 9 մեքենա է հավաքվել մրցելու, առաջին մրցազույգ, քիչ առաջ D-դասում ելույթ ունեցող Գառնիկ Մկրտչյան, և STR ակումբի նախագահ, մրցության կազմակերպիչ Արսեն Մանուկյան Սուբարու իմպրեզա մեքենայով։ Գառնիկի ելույթը մեզ համար անսպասելի դրական է։ Հաջորդ զույգ, Վրեժ Մկրտչյան Սուբարու Forester և Կարեն Շախմուրյան Range Rover Autobiography։ Արտաճանապարհային մեքենայի ու դրեգ ռեյսինգի միջև կապի բացակայության մասին դատողություններ անելու փոխարեն կարող ենք ողջունել Կարենի հաղթանակը։ Նոր զույգ է մեկնարկի մոտ՝ Վարդան Մկրտչյան, Mitsubishi Lancer Evo 3 և Կարապետ Սեփուհյան, Subaru Impreza։ Վերջնագծի մոտ առաջինը Վարդանն է։ Մեկ այլ մրցազույգ, Դավիթ Հակոբյան, BMW X6 M, ընդդեմ Ռաֆայել Մարտիրոսյանի Chevrolet Camaro-ի։ Հայաստանյան ավտոմրցության մեջ այսպիսի մեքենաներ տեսնելը հրաշալի փաստ է։ Միայն թե Camaro-ի վարորդ Ռաֆայելը մի փոքր ուշացել է մրցությունից ու հետնակարշակ մեքենայով ստիպված է եղել համաձայնել մրցել լիակարշակների դեմ։ Այս Chevrolet-ի տեղը D-դասն է, ինչն էլ հաջողությամբ ապացուցում է Դավիթն իր առաջին հաղթանակով։ Արսեն Մանուկյանի ու Գառնիկ Մկրտչյանի երկրորդ անգամ մրցելու հերթն է։ Վերջնագիծը սրընթաց մոտենում է և Գառնիկը հաջորդ փուլում է։ Նորից գործին խառնվում են Վրեժ Մկրտչյանի Forester-ն ու Կարեն Շախմուրյանի Autobiography-ն։ Range Rover-ը որպես իսկական արտաճանապարհային հաղթում է ասֆալտի վրա։ Երկրորդ անգամ են հանդիպում նաև Վարդան Մկրտչյանն ու Կարապետ Սեփուհյանը։ Հանդիպումն ավարտվում է Վարդանի հաղթանակով։ Իսկ Ռաֆայել Մարտիրոսյանի Chevrolet Camaro-ն նորից մրցում է Դավիթ Հակոբյանի BMW X6 M-ի դեմ։ Հաղթանակը Դավիթինն է։
Հուսանք, որ հաջորդ անգամ Ռաֆայելը ժամանակին կհասնի մրցության վայր եւ նրա մեքենան արժանի տեղ կզբաղեցնի իր դասում։ Եդասի երկրորդ փուլն է։ Վարդան Մկրճյանն ընդդեմ Կարեն Շախմուրյանի։ Կարծում ենք, որ եթե ավտոարտադրողները մեքենաները փորձարկեն դրեգ ռեյսինգում, ապա կստանան 0-ից 100 արագացման ամենաճշգրիտ տվյալները։ Արագացման այս թեստը Վարդանի օգտին է։ Երկրորդ անգամ են վարում Վարդանն ու Կարենը։ Աուտոբիոգրաֆին զիջում է դիրքերը։ Դավիթի նոր մրցակիցը Գառնիկ Մկրճյանն է։ Առաջին հանդիպումը ավարտվում է Դավիթի հաղթանակով։ Երկրորդ մեկնարկը։ BMW X6M-ը մրցակիցներին շանսեր չի թողնում։ Իսկ հիմա պայքար առաջին տեղի համար։ Վարդան Մկրճյան, Mitsubishi Lancer Evo 3 և Դավիթ Հակոբյան, BMW X6M։ Հաղթանակների շարքը Դավիթի համար շարունակվում է։ Ահա և վերջնագիծը։ Դավիթ Հակոբյան, առաջին տեղ։ Մեր հաղթանակը Սահովին է։ Լարված նյարդերը տեղի են տալիս վաստակած Անդորին կամ հաջորդ անգամ ավելի լավ ելույթ ունենալու որոշմանը։ Անունդ ինչ է։ Ռաֆայել։ Քան տարեկան ես։ 9։ Ինչ ես անում մեքենայի մեջ քշում ես։ Այո։ Վաղուց ես քշում։ Այո։ Ինչքան ժամանակ էր։ Մի 4 տարի։ Դու բարթական իրավունք ունես։ Ոչ։ Հիմա ինչ ես անելու։ Քշելու եմ։ Դե քշ։ Ճիշտ ասած սկզբից չէի մտածում, որ կհաղթեմ։ Այսինքն բան առաջի անգամ էի, հա, դե հաճելի է հաղթելը։ Սրանից հետո ոնց որ ավելի է շահագրգռվում, կգամ էլի։ Մենք բավականություն, որը որ ցանկացած սպորտսմեն հաղթանակի դեպքում պետք է զգալի։ Պատրաստվել եմ, որովհետև երկար քրտնաջան աշխատանքի արդյունք է հասել։ Մեծ աշուշենի է, որ սարքել եմ մենակ իմ մեքենան իմ ձեռով ու արդյունք եմ հասել։ Մի երկու անգամ եմ քշել, չի ստացվել, բայց հիմա ինչքան հնարավորություն ունենք, դրել ենք ավտոյի վրա։ Անպայման շարունակելու եմ։ Այս մրցանակը ես ուզում եմ հանձնեմ իմ մամային ու իրան լիքը առողջություն ու բոլորի ծնողներին լիքը առողջություն լինի։ Հաղթանակի բերկրանք, որը թմային հաղթանակ է, մենք թմով ենք հաղթել, իմ հաղթանակը նաև իմ թմի անդամներին են, որը ստարտ մենեջեր Գևորգ եւ մնացած։ Առաջնորդում ենք դիվիզիոն։ Ես լինի պերվի, տո պասլինի, ոտակ, երկրորդ երորդեղ չենք աշվ, սպասում է, եթե անկեղց, մեքենան ինքը շատ լավ վիճակում է գտնվում, երկրորդ անգամ եմ քշում ես տարվա մեջ, ես մեքենան, երկրորդ առաջի տեղն է, ես մեքենայով։ Գևորգի մոնստրը իմ մոտ է, նվիրել է ինձ մոնստրը, մատորի հետ խնդիր ունի, շարժիչը պետք է հավաքենք, որ ուզում ենք ավելի լավ լինի, մյուս տարի պատրաստ կլինի մոնստրը։ Այնքանով եմ գոհ, որ մեր թիմակիցն է հաղթել, ես իմ հաղթանակը մեկա թիմինն է, իր հաղթանակն էլ է թիմին, առաջինը կլնեմ, թե երկրորդը կլնեմ, կարևորը թիմն է, մենք նորաստեղծ The Power թիմն ենք, ինձ թվում է այդքանի, որ հասել ենք այս կարճ ժամկետում, Էլի բանը։
Դե առաջի տեղը սենց էր պատճառը, մեքենայի խափանում էր, տրանսմիսիա էլի, ու մտի քշող մարդը կհասկանա, որ M6 կամ M տարբերակով ունի, SMG ռոբոտը տակացել էր ատկազ էր արել, սուտ խնդիրը դրանն էր էլի, որտեվ ինքը իր ուժով տեղից չէր փոկվում. Թիմից գոհ եմ, սենց ասեմ, թմակիցներ առաջի գյուր տեղի համար պայքարում էին, դե Գուրգենը ավելի փորձառու է Մարվանի տարբերակով, բայց էլի նորմալ է, առաջի իրանց լուրջ մրցումը գովելի է։ Այս մրցումից շատ գոհ ենք, չհաշված, որ մի քանի մեքենա փչացավ, բայց դա էական չի։ Մրցումը անցկացավ շատ բարձր որակի, մասնակիցները այս անգամ մի քիչ քիչ էին, բայց ոչինչ, կարևորը որ ժամանակի մեջ տեղավորվեցի, ինքները տեսնում եք մութը շուտ են գնում, ահագին նոր մարդիկ կային, որ առաջ անգամ եկել էին մասնակցում էին չհաշված կին վարորդները, կային նոր մեքենաներ, որը որ շատ հետաքրքիր էր մեզ համար էլ, իրենց համար էլ, դա հիմնական նպատակը նա է, որ ասենք երիտասարդները փողոցներում անկարգություններ չանեն, գան այստեղ իրենց հաճույքը վայելեն, իրենց անդրենալինի պակասը լրացնելու համար։ Շնորհակալ եմ բոլոր հովանավորներից, Նակոյլ ընկերություն, ԱՊԱՎԵՆ ընկերություն, Լակատր, ՆԱՅԲԿ, ԱՎՏՈՍԱՆ ընկերություն, շնորհակալ եմ ԱՎՏՈԴՐԱՅՎ-ից, ձեր դուք միշտ մեր կողքին եք, շնորհակալ եմ։ Պարգևատրման արարողության ժամանակն է։ Մրցությանն աջակցելու համար պատվոգրեր են ստանում հասարակական կարգն ապահովող ոստիկանները, բարեբախտաբար անգործ մնացած շտաբ օգնության աշխատակիցներն ու մենք նրանց հետ։ Մեր 5 գործընկեր ATV հեռուստաընկերությանը, ստեղ մի քիչ, որ միշտ հեռուստաբանել է։ Իսկ հիմա մրցարշավորդները, ԱԴԱՍ, երրորդ տեղ Սերգեյ Արջևանիձը։ Սերգեյը շտապ հեռացել է, այնպես որ նրա փոխարեն նրա ընկերն է կանգնում պատվոհարթակին։ Երկրորդ տեղ Արթուր Հարությունյան։ Առաջին տեղ Ասատուր Շադանյան։ Ասատուր Շադանյան։ Բեդաս, երրորդ տեղ Մանուկ Մանուկյան։ Երկրորդ տեղ Մարվան Զեյթուն։ Առաջին տեղ Գուրգեն Բաբայան։ Ցեդաս, երրորդ տեղ Վահան Պետեյան։ Երկրորդ տեղ Ժան Նազարյան։ Առաջին տեղ Նարեկ Մանուկյան։ Դեդաս, մոնոքարշակող Աբսոլուտ։ Երրորդ տեղ Սմբատ Խոջամիրյան։ Երկրորդ տեղ Արավարդ Կեսյան։ Առաջին տեղ Արմեն Մանուկյան։ Եդաս, լիակարշակ Աբսոլուտ։ Երրորդ տեղ Գառնիկ Մկրտչյան։ Երկրորդ տեղ Վարդան Մկրտչյան։ Առաջին տեղ Դավիթ Հակոբյան։ Հաղթողների համար մրցանակներ է պատրաստել մրցության հովանավոր Նակոյլ ընկերությունը։ Այդ պատճառով բացի պատվոգրերից ու մեդալներից, նրանք նաև մեքենայի շարժիչի յուղն ու ֆիլտրերը փոխելու հնարավորություն են ստանում։ Ավարտվեց Drag Racing-ի ևս մի մրցություն։ Այս անգամ այն ուրախացրեց նոր մասնակիցների արատությամբ, հզոր մեքենաներով ու անսպասելի երկերով։ Մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, իսկ դուք կարող եք բաց թողած հաղորդումները դիտել AutoDrive.am կայքում։ Հաջողություն ձեզ։